բարեկամներս հայերեն լեզվով Օրհան Փամուկից հետո 40-ամյա թրկուհին Էլիֆ Շաֆակը հրան դինգի գործընկերը Պոլ Սուհին անդրադառնում է հայոց հարցին դատին ճշմարտությանը իսկ հայուհի Մարո Մադոյան Ալաջաջյանը մեզ է նվիրում գրքի հայերեն թարգմանությունը Բրավո Ուղղակի դա մի կարևոր հզոր ուրեմն նախանշան է եւ ճեղք է եւ մի նոր մեկնարկ է եւ գրում է թուրքը գրում է անգլերենով գրում է անգլերենով դատապարտվում է 300 մետր տխրահարչակ հոդվածով այդ փխրուն եւ շատ տաղանդավոր կինը Ստամբուլի ընկեցիկը վեպը պատմում է երկու ընտանիքների մասին, որոնցից մեկը Ստամբուլում ապրող թուրք մուսուլմանական ընտանիք է, իսկ մյուսը ամերիկահայ ընտանիք, որն ապրում է Սան Ֆրանցիսկոյում։ Շաֆակն ասում է, որ վեպն այն լարվածության մասին է, որ գոյություն ունի նախ անցյալը քննելու կարևորության, որ պահանջում է մի կողմը եւ այդ անցյալը ջնջել ցանկանալու միջև, ինչը պահանջում է մյուս կողմը։ Շաֆակն արդարացվեց 301 հոդվածը խախտելու մեղադրանքից, սակայն մեղադրվեց մի լրագրող, ով ինքն իրեն բնութագրում է որպես Թուրքիայում բնակվող հայ, այդ լրագրողը Հրանտ Դինքն էր, ով սպանվեց անցյալ ամիս։ Այժմ շատ թուրք գրողներ ու մտավորականներ, ներառյալ Նոբելյան մրցանակի դափնեկիր Օրհան Փամուկն ու Էլիֆ Շաֆակը իրենց ապահովության հանդեպ սպառնալիք են զգում։ Նրանց համար վտանգավոր է հրապարակայնորեն քննարկել այն ամենը, ինչ տեղի է ունեցել հայերի հետ 1915 թվականին։ Ես վստահ եղա, որ Էլիֆ Շաֆակի այս գիրքը պետք է թարգմանվի։ Ես դեռ անում վստահ էի հենց առաջի տողերը ընթերցելուց հետո, բայց ես վստահ չէի, որ դա ես պետք է կատարեմ, որովհետև ես իմ ուժերի վրա այդքան վստահ չէի։ Այստեղ կան մարդիկ, որոնք իմ ուժերի վրա ավելի վստահ են, քան ես ինքս։ Ճանաչենք Էլիֆ Շաֆակին, ընդհանրապես գենսապրության ոչ մի դվյալ։ Ծնվել 1971 թվականին Ֆրանսիա, Ստրասբուրգ, որտեղ իր հայրը Նորի Բիլգին, որ այժմ ակադեմիկոս է Թուրքիայում եւ հայոց ցեղասպանության հարցով է զբաղվում ու արդագարկ գործ անում, հա, որի համար մեկ ճշնամինը համարվում է Էլիֆ Շաֆակը, հա, չի խոսում իր հոր հետ, որը դեր ծնունդից մոտավորապես մի տարու ես հետո բաժանվել եմ հայրում այր, հա, ինքը եղել է միշտ իր մոր հետ, որը դիվանագետուի եղել Թուրքիայի ցեղասպանության աշխատող բարձրաստիճան, Շաֆակ ազգանուն հենց իրան մոր անունն է, Շաֆակ։ Աթայման, Շաֆակ Աթայմանը Էլիֆ Շաֆակի մայրը թրկուիչ է, ինչ մոր կողմից, ինչ հոր կողմից, հրեա է։ Ուստի քանի որ հրեաների մոտ մոր կողմից անցնում ազգությունը, ուրեմն Էլիֆ Շաֆակը հրեա է, թուրք չի, եւ երբեք չի ասել ինքը, որ ինքը թուրք է։ Իրեն ուղղակի հարցը տվել են, ինքը երբեք չի պատասխանել, խուսափել է։ Խնդրում եմ քիրքը ընկալեք այդպես, ինչպես գա, դա պատմական փաստ է։ Շնորհակալություն այդ բոլոր աշխատանքի համար, բոլոր մարդկանց, որոնք արել են, բայց ոչ ավելին, այսքան, շնորհակալություն։